Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականյուրի հերթական թողարկումն է փայլցզի։ Զրույնը մայիս Արևմտյան Հայաստան գնշեի ազգային սահմանադրության օրը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը 23-րդ նիստին։ 32 դարի առաջ աստակրվեցավ Շուշին, հայ-ադրբեջանական սահմանազատման գծին տեղադրված է 40 սյուն։ Անհայտ Մանասյան Ժնևի մեջ մասնակցած է մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու գլոբալ դաշնիքի ամենամյա նիստին։ Հորինված պատմություն։ Զրույնը մայիս գնշենք սահմանադրության օրը, որ Արևմտյան Հայաստան պետական տոնացույցի մեջ առանցքային նշանակություն ունի։ Զրույնը մայիս հայերու համար իսկապես կարևոր օր է, քանի որ այդ օրը կնշվի 1945 թվականին Ռուսաստանին հաղթանակը նացիստական Գերմանիայի նկատմամբ, 92 թվականին Շուշայի հաստատումը, 2016-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրության ընդունումով։ 19 հունվար Կարտայդի անկախ պետություն ունենալու մեր կամքն ու վճռականությունը եւ հստակության մեր պետության ծննդյան օրն է, զրույնը մայիս անոր մասին թե ինչպեսին է կամ ինչպեսին պետք է լա մեր պետությունը։ Հենց պետության մասին թանկ ռազմավարական պատկերացումներու մասին է սահմանադրության պետության առանցքային մեխանիզմներու գործունեության մարդու եւ քաղաքացի իրավունքներու պարտականություններու մասին Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության ներությունը ոգին են երկու բարձրագույն արժեքները՝ պետություն եւ մարդ, իսկ սահմանադրականության այս երկու արժեքների ներդաշնակությունը միասնության արտահայտությունն է։ Սահմանադրության մարդու եւ քաղաքացի իրավունքների եւ ազատությունների գլխավորի աշխավորն եւ միաժամանակ յուրաքանչյուրի սահմանադրական պարտքին գիտակցման պահանջատերը, որով հետեւ իրավունքների ազատությունն անկախության նախ եւ առաջ բարձրագույն պատասխանատվությունն են։ 08 մայիս կաբի արցանց հարթակի վրա տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստին ատեն բազմախոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, ներկայացնելով օրակարգը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի մշակույթի, արվեստի, ժառանգության եւ ավանդական գիտելիքներու ազգային հանձնաժողովի նախագահ Արմեն Բեդոյանի մասնակցությամբ եւ խորհրդով քննարկվեցան շարքը նախապատրաստական հարցեր։ Առաջիկա ամիսներուն, հատկապես օգոստոս եւ սեպտեմբեր ամիսներուն Կոմիդասյան Հայաստան խորակրով ֆլեշմոբին մասնակցելուն համար։ Նիստին ընթացքը ազգային ժողովի նախագահ ներկայացուցում հանդիպումը, որը տեղի ունեցավ 09:24-ին ժամը 21:30-ին Արևմտյան Հայաստանի ազգային սահմանադրության 8-րդ դարձին թեմայով, նիստին ընթացքը քննարկվեց նաև շարք մարակարգային արդյական հարցեր։ Արցախյան ազդամարի տարեկրության մեջ ամենամյա փայլուն ու ամենամեծ նվաճումը Շուշայի ազատագրումն էր։ 32 դարերով 08 մայիս հիշերը ժամը 2:30-ին դրվեցավ հարձակման հրամանը եւ 4:80-ին սկսավ հերթակայք Շուշայի ազատագրումը։ Հրասանեկ լեռների մեջ անվանումը ստացավ Շուշայի ազատագրումը եզակի ռազմական գործողություններ անարեք համարվող քաղաքը 4 կողմից շապատված է սարերով Շուշին կբաշխանել լավ զինված ադրբեջանական կայազորը մոտ 2005 գավրուզին որ եւ սպայով։ Քաղաքի հաստակումը սկսավ մոտ 3000 հայ զինվորով ռազմական գործի մեջ ուժերու այդպիսի համադրություն անհետություն էր, քանի որ նման թեփքերի մեջ հարձակվող կողմին անձնակազմ առնվազն 3 անգամ պետք է քերազանցե պաշտպանող կողմին։ Պետք է նշել նաև, որ հայկական կողմը որակյալ ժամանակակից զենքի պակաս ուներ գործողության հրամանատարի լեգենդար Արկադի Թադևոսյանի շողություններով կնախատեսվեր քաղաք մտնել 05 մայիս, սակայն այդ օրը առաջություն է տեղացած։ Եղանակային անոմալիան ստիպեց հայկական հրամանատարությանը գործողություն իրականացնել 08 մայիս, 09 մայիս լուսադեմին արդեն ծածանվել հայկական թրոշը։ Եվս անգամ 2020 թվականի Ադրբեջանի սանձազերծած ագրեսիվ պատերազմը Շուշայի բռնազավթումը չեն կրնանսեմացնել 92 թվական 8 մայիս պատմական հաթարցությունների դերն ու նշանակությունը։ Հայ-ադրբեջանական սահմանազատման գծի Դավուշ Ղազախ հատվածի մեջ արդեն տեղադրված է 40 սահմանային սյուն, գահիտեն Արևելյան Հայաստանի Կառավարությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման գծին գեոդեզիական չափումների հիման վրա կոորդինատների ճշգրտման աշխատանքներ ճանաչելու մեջ 06 մայիս թվությամբ տեղադրված է թվով 40 սահմանազատման գծին սյուն։ Երկու երկրներու փորձագիտական խումբի աշխատանքները կշարունակվի ՍԱԾ-ի հաղորդակցության մեջ Դավուշի մեջ ընթացող սահմանազատման գործընթացը կողակցի փողոքին ակցիաներով։ Փողոք Դավուշիները կհայտարարեն, որ իրենց համար անվտանգային լուրջ խնդիրներ կստեղծվեն Արևելյան Հայաստանի իշխանությունը միջտեր կպնդե սահմանազատման անվտանգային ռիսկերը կնվազեն։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդը հիշեցնե, որ հայ ազգի համար սահմանազատում կարելի է ունենալ միայն ազգությունների սկզբունքով օբյեկտիվային հաշվի առնելով 1920 թվականի վեր Ադրբեջանի կողմեն հայ խաղաղապնակության դեմ իրագործած չարտերն ու հանցագործությունները։ Սահմանի սահմանազատումը բացառապես վարչական սկզբունքի վրա հիմնել է կնշանակել Սպիտակեսնի բոլոր հանցավոր պետություններու, որոնք ուղղակի կամ առողակի մասնակցած են հայերու ցեղասպանությանը։ Մարդիրավունքներու պաշտպանան Անահիտ Մանասյան Ժնևի մեջ մասնակցած է Մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու գլոբալ դաշինքի ամենամյա նիստին։
Բի հաղորդակցության համաձայն Թաշին քայլերի ու մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու կորցնության համապատասխանության Փարիզի սկզբունքներուն ինչպես նաև նպաստել մարդիրավունքներու զարգացման ու պաշտպանությանը։ 06 մայիս տեղի ունեցած մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու դաշնային ցանցի ներկայացնելու եւ մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու գլոբալ Թաշինքի հյուրուն հանդիպումները մասնակիցները փոխանցված են լավագույն փորձով գիտելիքներով։ Պաշտպան ազգային ինստիտուտներու եվրոպական ցանցի անդամ գործընկերների հետ ձեռք է բերած հետագա համագործակցության վերաբերյալ շարքում պայմանավորվածություններ եւ պատրաստակամություն հայտնել ակտիվ ներգրավի նոր նախաձեռնություններում։ 06 մայիս կայացած է նաև մարդիրավունքներու ազգային ինստիտուտներու եվրոպական ցանցի գլխավոր վեհաժողովի նիստը քննարկման օրակարգի մեջ ընդգրկված է մարդիրավունքներու պաշտպանությունը իրավունքի գերակայության առջև շարքման հարցեր։ Անհայտման այսօր մասնակցած է նաև իրավապաշտպաններու ու ուսումնական հաստատություններու ղեկավարներու եւ ներկայացուցիչներու պաշտպանության թեմայի նվիրված քննարկմանը։ Մասնակիցներ ներկայացված են մարտահրավերներ ու խոշնդոտներով, որոնց կփախվեն ԵՆԵԿ-ների մեջ գործնական իրականացման ընթացքը նշված է հաղորդակցության մեջ։ Հայաթափման հայերն իրենց պատմական հայրենիքին ցեղասպանելու եւ բռնելու դեղահանության քաղաքականության զուգահեռ փակունք շարունակել տարածքային պատմական մշակութային հավակնություններ ու քաղաքականությունը հայ ժողովրդի պատմական հայրենիքի մշակութային ժառանգության նկատմամբ։ Ասոնք անդնելու գործողությունների ամբողջությունը, որոնց նպատակը հայկական հետքին բնաճնջումն է, վեցամյա թիվին պատմությունը զարձանակրած է, որ Բաքուն գորինը պատմությունը քիրախավորը արևմտյան Հայաստանը։ Փակվի ուշադրությունը կենտրոնացած է այն ենթադրության վրա, որ եթե գեղձլուրեն անդդատ կրկնվին, հատկապես հակառակը եւ իրական նպատակայտող դեկատվության բացակայության պարագային, ապա կեղծիկն աշտանապար կդառնա ընդունված տարբերակ եւ վերջապես աշտանապակ թիվի որպես իրողություն։ Հաթինջ նպատակով են արդար կհնչեն հրապարակվեն արևմտյան եւ հարավադրբեջան երկրամասային անով վերաբերյալ ներկայիս փակվի իշխանությունների շարունակական պնդումները։ Հատվածի շարունակությունը կրնակարթել վրստանյա թիվի ինգայքը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։